Իրեք քարի հեքիաթը Գալնի չիլնի մի մարդ Էս մարդին մի սուրու ոչխարք ունենա Օրեն մի օր էս մարդը հանդումը քնով կնգնի կզարտնի կտենա սուրուն աղաքիցը կորելա Էդ խեղճ մարդը քարա ալնում Ընգնումա ճամփա դպա իրա սուրուն Սաքի գտնի Դրան ճամփին մի մարդ առաստ գալի, որ արտը վարում էր, կասի վարաչողում աղբեր, իմ ոչ խարի սուրուն չես տեհե, դվորը գնաց։ Ես մարդի բախտիցը վարանողն էլ ա քարլնում, նա հենց իմանում ա, թե այդ սուրու կորցնողը ասում ա, ինձ էլ տեղ տու վարեմ։ Ձեռով շանց կտա դպա արտի գլուխը, կասի «Այ հրեն տեղ, Անվարելա, գնա ընդե վարա։ Նա հենց իմանումա, թե ասումա, սուրուն դեսը գնաց։ Էդ ճամպեն բռնումա, դուզ էթումա, էթումա, էթում, դրուստ որ իրա սուրուն գտնումա։ Միտք անում, թե մի ոչխար, յա էց տանի էն վար անող մարդին, որ ըտենց լավություն արեց, իրա ոչխարը գտավ։ Իրա սուրույի միջին մի պոզը կոտրած էց ալնում, էդ էցը ջգումա, տանումա վարանողին փեշքար։ Վարանողը հենց իմանմա, ասմա։ Իմ էցի պոզը խի ես կոտրե, ասումա։ Այ ջանըմ, դյուզըմ, ես ընչից եմ խաբար, ես որդե քուսուրուն որդե, որ պոզը կոտրեի։ Նահա սա չէ, դրանք ատենցությունով տալիս են, եկակրիվ են անում։ Նոր միտք են անում, ասում են, էթանք դպագեղը, ճամփին ով ռազդ գա, նրան հարցնենք, թող նա մեր գանգատը լսի, տենանք ով ա մեղավոր։ Երկուսն էլ ռազի կլնեն, կեթան, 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 կտենան հրես, մի ջահել հարսա գալիս։ Հենց այդ հարսին կհարցնեն։ Այքիր, ղուրբան, հլալսի մեր գանգատը, տես որս ենք մեղավոր, ասենց, ասենց, ասենց բան։ Իրենց գանգատը կանեն էս հարսին։ Սրանց բախտիցը էս հարսն էլ ա քարլնում, դու մի ասի, դրան իրակեսուրը տանիցը դուրս ա արե։ Հարսն էլ հենց իմանում ա, թե ասում են, Էլի գնա ձեր տուն։ Հարսը կասի։ Չէ, աղբեր ջան, ընչանք կեսուրս չմեռնի, ես այն տունը ոչ չեմ դնի։ Դրանք կտենան, որ սա էլ ա իրանց օրին, մի զադա կթողան կեթան իրանց բանին։